Լավ։ Ինձ ձեր ասած գինը ձեռ ա տալի։ Հիմա այդ ապրանքը որտե՞ղ կարանք տնանք։ Ե՞րբ ես ուզում Հայաստանից հանես ապրանքը։ Ես 2 օրից գնում եմ։ Բայց լավ կլիներ այսօր ու վաղ այդ հարցը լուծած լինենք։ Դու մի հատ հեռախոսի համար թող, Վարդան ջան, մենք կզանգենք, քո հետ կկապնվենք, լավ։ Հարց չկա, մի րոպե։ Չէ, էս չի։ Մի րոպե, կներես։ Հա, էս ա, ստեղ հեռախոսի համար կա։ Կզանգեք, կպայմանավորվենք։ Եղավ, Վարդան ջան։ Հաջողություն։ Դե, հաջող, ախպեր։ Давай, ախպեր ջան, լավ մնա։ Ասում ես, ինչ ապրանք ես տանում բերում։ Դե, տարբեր էլի։ Աշկի սալա բուլա երևաց էդի։ Ես տենց է գիտեի, որ դրա նման մի բան ես անելու։ Վարդան Կոտիկյան, Արտյոմ Գուրգենյան, Արմեն Միրզոյան, Սերգեյ Գրիգորյան։ Կլստեն է, ա։ Ռուսահայ նույն համարն է։ 55, 72, 55։ Հələ մի սահման նույն համար։ Ես կարող եմ մլիցա։ Չէ, դժվար մլիցա կսես ցիրկ մեր գլխին չէին խաղա։ Դե էս ինչ է։ Դե ուրեմն պայմանավորվեցինք։ Հա, ախպեր, հարց չկա։ Ինչ է, հա, այդ տանկերը։ Դե ինչ ես մանրալու։ Պարոն։ Մեն բումաժնիկս ո՞րտեղ գցեցի։ Հա, ապեր։ Էս մանգալի։ Հա, էդ տեղ էր ընկե։ Գցել էր գետին, այ ախպեր։ Հա, մերսի ախպեր։ Եղավ, տղեկ ջան, դե կսպասեմ ձեր զանգին։ Հաջողություն։ Պես կլոուն ով էր։ Ձեր աչքին է կասկածելի թվաց, հա։ Արա, այս վերջերս սաղին կասկածում եմ։ Վախտը չի բերում, դավա։ Լավ, գնացինք։ Այս ինչ սիրուն շոր ա։ Լավն ա, հավանում ես։ Էս այսօրվա առածդ ա։ Լավն ա, չէ՞։ Շատ։ Բայց շատ տոնական չի։ Որտեղ ես հագնելու։ Դե տոնական օրերին կհագնեմ։ Ուղղակի այսօր տեսա, շատ հավանեցի, ուզեցի առնել։ Իրոք քեզ շատ ա սազում։ Սառնարանում պաղպաղակ կա, եթե ուզում ես, կարաս ուտես։ Հա, մեծ հաճույքով կուտեմ։ Դե լավ։ Հա, Սյուզի ջան, հիմա կգամ։ Իրոք քեզ շատ ա սազում։ Մերսի։ Մամ, մամ, տանն ես։ Մերի, մամ, անցել եմ, մամ, անցել եմ։ Ոտքերս, ոնց։ Չգիտեմ, ոտքես անցել ես, իրոք չէ, չգիտեմ, շատ հավանեցի ինձ։ Ինչ երգեցիր։ Մամ, ինչ որոշել էի, շատ հավանեցին ինձ, զարմացան, որ երաժշտական կրթություն չունեմ։ Հետո։ Դե, պարզվեց, որ իրանք խումբ են հավաքում, ինձ էլ վերցրեցին, մամ։ Երկու աղջիկ, մի տղա էլ կան։ Մնաց մի հոգի էլ վերցնեն, մամ։ Բայց դա ինչ խումբ ա, ինչ են անելու։ Մամ, մեր հետ պարապելու են, էստրադային խումբ ենք դառնալու, համերգներ կտանք, ելույթներ կունենանք, մամ, պատկերացնում։ Մերի ջան, բայց համերգների ու ելույթների մասին շուտ չի դեռ խոսելը։ Մամ, դե իրանք տենց ասեցին, ասեցին, որ այդպիսի խումբ էլի են ունեցել։ Հետո երեխեքը ցրվեցին։ Հիմա նոր կազմ են հավաքում։ Ես էլ եմ այդ կազմում ընդգրկվելու, մամ։ Բայց չեմ հասկանում, Բայց դա ինչ խումբ է։ Մամ, ինձնից բացի մի քանի հոգի էլ կան, բայց այսօր մենակ ես անցա։ 5 հոգանոց խումբ ա լինելու։ Իսկ պայմաններին ծանոթացար։ Հա, մամ, դե սկզբից դասընթացները վճարովի են լինելու, իսկ հետո երբ համերգներ տանք, այդ համերգներից եկամուտ պիտի ունենանք։ Մամ, դե աշխատանքի պես մի բան ա լինելու։ Իսկ դա դասերիդ աշխատանքիդ չի խանգարի։ Չէ, մամ, երեկոյան ա լինելու, այնտեղ բոլորն էլ աշխատող մարդիկ են։ Ինչ ես այդքան հարցեր տալիս։ Ես ամեն ինչ պարզել եմ։ Ինձ բոլոր պայմանները հարմար են։ Մենակ վարձն ա մի քիչ մտածելու տեղիք ա տալի, մամ։ Վարձը երկրորդական ա։ Մամ, հեչ էլ երկրորդական չի։ Դու ասացիր, որ Վրամը չի ուզում այդ փողը տա։ Գիտես ինչ եմ մտածում։ Իմ աշխատավարձը կհավաքեմ, չեմ ծախսի ու վարձս կտամ։ Ես Վրամի հետ էլի կխոսեմ։ Եթե կտրականապես դեմ եղավ, ես իմ հավաքած փողը կտամ։ Չէ, մամ, ես չեմ ուզում, որ մենք այդ փողին ձեռք տանք։ Թող մնա, կաղ ու ձմեռը մեզ պետք ա։ Դե կամ էլ տան վերանորոգման վրա կծախսենք։ Համաձայն եմ, Մերի ջան։ Այդ փողը բանկ կգցենք։ Թող այնտեղ մնա։ Այնտեղ ավելի ապահով ա։ Այս սև օրվա համար, հա։ Հա, մամ ջան, մենք այդ փողին ձեռք չենք տա, երբ որ շատ պետք լինի նոր, լավ։ Տոկոսներ էլ կգան։ Իսկ առաջին պարապմունքը ե՞րբ ա։ Չգիտեմ, մամ, իրանք ասեն կզանգեն։ Մերի, Մերի։ Վերջի հասնելու ես, հա, երազանքիդ, բեմ ես բարձրանալու։ Մամ, պատկերացնում ես ինձ բեմում։ Բայց ո՞վ է Գասպար, դրան որտեղից էին գտել։ Չգիտեմ, հետո ծանոթներից էր, հետոն էր գտել։ Շո շատ ուշացան։ Բայց ես չեմ հասկանում, մարդ ինչքան կարա է դավոն, ինչքան կարա անուղեղ լինի, որ մտնի նարկոտիկի գործի մեջ ու տենց ակնհայտորեն, որ մենթերը պոչին նստեն, հասկանում ես։ Գասպար, դե այդքան էլ նարկոտիկ չէր, ընդամենը դեղ էր։ Հա։ Սի դու ախպերդ մի խելք եք, լուրջ եմ ասում։ Գասպար, հասկանում եմ ինչ ես ասում, բայց իմացի, որ Դավոյին օգտագործել են։ Ընկել է ուժեղ պրոֆեսիոնալների ձեռը։ Հա, ո՞վ էր։ Համաձայնվես կառնի։ Հա, կառնի, բա չի առնի։ Չջոգեցինք ով էր։ Երևի մենթ էր, իրան առնողի տեղ է դրի։ Ոնց մենթ էր։ Այսինքն, Տենց ենք ենթադրում, բայց հաստատ առնող չէր։ Չհասկացա, փաստորեն իմացավ, որ ապրանքը ձեր մոտ է։ Հա, իմացավ, բա ինչ արեց։ Ինչի իմացավ։ Դավո իմացավ ապրանքը ուր ա։ Չէ, չիմացավ ապրանքի տեղը, բայց որ մեր տեղը իմացել է արդեն։ Հերիք ա, որ հետևի մեզ ու գա ապրանքի գլխին կանգնի։ Հա, բայց ինչ ապրանքի մասին ա խոսքը, Դավո։ Դու կամ ես նարկոտիկի անուն տվել ենք, ասել ենք իրան, որ նարկոտիկ ենք ծախում։ Ճիշտ ասում ենք, ոչ մի նարկոտիկի անուն էլ չենք տվել։ Տղեկ, բայց ինքը մեզ ճանաչում ա, էլ մեզ հանգիստ չի տա։ Դել կա։ Եթե այդ մարդը ապրանք ա ուզում, ապրանք է կստանա։ Այսինքն։ Ինչ այսինքն։ Հենց տենց, բառից բուն իմաստով։ Տղեկ, չեմ ջոգում, ուզում եք ժամանակ ձգեք, հա։ Արա, դուք լրիվ ցիրկ եք, հա։ Մեջներդ вообще լրջություն չկա։ Դու լսի, ինչով կարում ենք, օգնում ենք։ Տղեկ, ասեք, լուրջ գնորդ ա պետք ճարել, հասկանում ես։ Լուրջ։ Բա ես էլ եմ այդ ասում, Գասպար։ Ինչքան ժամանակ այդ նույն բանն եմ ասում։ Ոչինչ, ձեզ մի օր ժամանակ ա մնացել։ Մի օր հետո կզարթնեք ու այս գործից յան կտաք լրիվ։ Դե ես իմ ապրանքը ինչ կանեմ, կուզեմ միլիցեքին կտամ, ինչ կուզեմ կանեմ, էլ ոչ մեկը դրա հետ գործ չեք ունենա։ Արա, ո՞րն ա ճիշտ, Վիլենին ապրանք տալը, հա։ Մի րոպե հանգստացեք հələ։ Լսում եք, մի հատ վերջացրեք։ Դավո, դու էլ այդպես մի շուտ ոգևորում, ամեն ինչ ծայրահեղության հասցրու։ Եկեք նստեք մի բաժակ բան խմենք, խելքի տանք, հասկանանք ինչ եք անում։ Եկեք։ Անիմաստ տեղ եք կանգնել, ոգևորվում եք։ Ճիշտ է ասում։ Նստեք։ Սերը որդակարդ է, մեզ հետ